ոչ միայն պիտի պատասխանեն, թե ինչու է Հայաստանի ներսում վերջին 5 տարիներին մեծացրել այդ պայթյունավտանգ իրավիճակը, որ Հայաստանը եւ նաեւ միջնորդ երկրները կանգնած են եղել դա լիցքաթափելու անհրաժեշտության առաջ։ Ինքն է էլի հարց տալիս եւ ինքն է այդ ամեն ինչը համարում վտանգ։ Համարում է վտանգ այն պատճառով, որովհետեւ ռուսները այնտեղ չկան, որովհետեւ տրիպի մասով նրա տված վտանգավոր գնահատականին գումարվում է նաեւ նրա այն հայտարարությունը, թե Հայաստանը ցանկացած քայլ անելու առումով պարտավոր է մտածել, թե ինչ են մտածում ռուսները, եւ նաեւ եկեք հաշվի առնենք, որ վերջին տարիների ընթացքում Ռուսաստանի ուղղությամբ նայող եւ Ռուսաստանի շահերին ծառայող ընդդիմադիր տարբեր խմբակներ տարբեր եղանակներով փորձել են բարձրացնել կամ համեմատել տրիպը նոյեմբերի 9-րդ կետի հետ եւ փորձել Հայաստանին վերադարձնել 9-րդ կետի եւ ռուսական ուրեմն բանակցությունների ֆորմատ, որոնք մեզ տանում էին բացարձակապես Հայաստանի հարավը կորցնելուն, եկեք պարզ իրերը անվանենք, այլ նաև այդ մարդիկ սկսել են խունջիկներով, մուղամներով ներկայացնել, թե գիտեք, դա կատարյալ չի, որովհետև այնտեղ բացակայում է Ռուսաստանը։ Ռոբերտ Քոչարյանի այս զարգացած վտանգավոր դիսկուրսը չափազանց սերտորեն օրգանական կապի մեջ է Սամվել Կարապետյանի խմբակի, ուրեմն այդ փոքրիկ խմբակների դիսկուրսները իրար լրացնում են։